ուզում եմ տեղեկացնել, որ իմ ուղիղ հանձնարարականն է, որպեսի բոլոր օրինական և օրենքները օրինական ճանապարհներով և գործող օրենքներով իրականացվի պրոցեսը, բայց դա հստակ պետք է իրականացվի, այստեղ երկու կարծիք չի կարող լինել, աղբամուղերի փակումը այլ ընտրանք չունի, որովհետև այդ փակումը լուծում է միանգամից 3-4 հարց, առաջինը, բնականաբար, այդ հոտը, որը այդ կարշահոտը, որը ուղղակի չի թողնում ապրել առաջի, երկրորդ և երրորդ հարկի բնակիչներին, իրենց կյանքը վերածված է ժողքի, սա սովետական միությունից եկած մեր ժառանգությունը, որը գնալով ավելի և ավելի է վատացել և այսօր հասել է իր ամենավատ իմաստով պիկին։ Առաջինը դա, երկրորդը, մենք անընդհատ խոսում ենք առնետների մասին, հնարավոր չի պայքարել առնետների հետ, երբ որ մենք իրենց համար ստեղծել ենք ամենալավ աշխարում, ամենալավ պայմաններից մեկը ստեղծված է աղբամուղերի միջոցով առնետների համար, այսինքն մենք կարող ենք բավականին բարձր տեղեր գրավել այդ առումով առնետների համար լավ պայմաններ ստեղծելու, և եթե մենք ուզում ենք առնետների դեմն առնել, այո, աղբամուղերը պետք է փակվեն, սա երկրորդը, երրորդը, մենք ունենք ժամանակակից նորմալ եվրոպական ստանդարտներին համապատասխան ընկերություն, ԵԱՍՄ-ն, ունենք աղբատար մեքենաներ, ունենք աղբամաններ, նույնպես եվրոպական արտադրության, որը համապատասխանում է բոլոր ISO-ներին և այլ ստանդարտներին, բայց դրա տեղը աղբամուղերը մաքրում են բեռնատարներ, նորից սովետական շրջանից մնացած, գալիս են մարդիկ, բացում են այդ աղբամուղը տարբեր միջոցներով, այլ տարբերակ չկա, տեղափոխում են այդտեղ, հա, նույնպես այդ պահին այսպես կոչված առնետավազքը սկսում է, այդ հոտը նույն շարունակում է, այդ անտիսանիտարի են, և այսինքն բոլոր նորմերի, նորմալ մարդկային կյանքի որակի խախտում կա այդտեղ, այս հարցով լուծում են միանգամից, այս իմ ասացով լուծում է բոլոր հարցերը, և ես ասել եմ, որ պետք է մեր վարչական շրջանների ղեկավարները իրենց ղեկավարությամբ, իրենց գլխավորությամբ ամեն ինչ անեն, որպեսի այդ աղբամուղերը փակվեն, իհարկե օրենքի սահմաններում, ինչը կապված է ձեր ասած հետ, որ իրազեկենք, խոսենք, այո, պետք է և իրազեկենք, և խոսենք, և համոզենք, և բացատրենք, և կխնդրեմ նաև ձեզ, պանոս Զաքարյան, և կխնդրեմ նաև ավականում բոլոր անդամներին միանալ մեզ այս հարցում, որովհետև սա շատ լուրջ հարցի լուծում է, այս հարցը, որ մենք լուծում ավարտում ենք, իսկ մենք բավականին մեծ թափով ենք սա անում, ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ մոտակա արդեն այս 2-3 ամսվա մեջ բավականին մեծ քանակությամբ է փակվել, իսկ եթե համատենք այս 2-3 տարվա մեջ համատությունը շատ մեծ է, թե այսքան քանակը տոկոսային, թե ընդհանրապես ինչքան է փակվել սովետական միությունից հետո, այս 2-3 տարվա մեջ շատ մեծ տոկոս է կազմում, այս պահին չեմ ասի կոնկրետ տոկոսը, կտեղեկացնեմ միգուցե քիչ անց, որ շատ հստակ լինի իմ ասածը, բայց շատ ավելի մեծ տոկոս է, քան երբևիցե փակվել է, սա նշանակում է, որ այդ շենքերում կյանքի որակը լավացել է, նաև ուզում եմ ասել, որ շենքեր են եղել, որտեղ այդպես կամուկացի մեջ, բնականաբար վերևի հարկերում մարդիկ ասում են, բայց ես ինչի պետք այդքան հարկ, 9-րդ, 8-րդ կամ 14-րդ հարկի բնակիչները դեմ են, առաջինները կողմ են, բայց վերջում, ամենակարևորը վերջում, որ երբ որ փակվել է դա, հարգելիներս, մարդիկ եկել են մեկ ամիս անց, ընդամենը քաղաքապետան և մեջ նորակալություն են հայտնել, որ սա տեղի է ունեցել, այնպես որ կխնդրեմ բոլորս լծվենք այդ աշխատանքներին, որպեսի բացատրողական, համոզելով, օրենքով ունենանք վերջնարդյունք, շնորակալություն։